Բարև ձեզ, սիրելի այրենակիցներ, հնարավորակապը այդքան էլ լավը չլինի, բայց փորձեմ կարճ մի քանի հանգամանք ներկայացնել, այս պահին գտնվում եմ շոշում, գիտեք իրավիճակը ինչպիսին է, Ստեփանակերտի մի քանի բնակարաններ, տներ մուտ գործեցի, և մարտի 8-ից, այլ կերպ ասած, Արցախում ստացվում է կանանց տոնը, նշվում է գազի անջատման վիճակի հետ մեկտեղ։ Սա իսկապես 21-րդ դարում աբսուրդ է։ Այսինքն նման հումանիտար աղետ պատկերացնել իսկապես դժվար է։ Բայց մենք խոսում ենք իրական կյանքի մասին։ Այսինքն Արցախում գտնվող մեր եղբայրները, քույրերը այսօր ունեն տարական, էլեմենտար, բնական անհրաժեշտության խնդիր։ Այստեղ մարտի 8-ից չկա գազ։ Չկա գազ, որովհետև գազատարը վնասվել է ադրբեջանական ուժերի գործողությունների արդյունքում և մինչ օրս այն չի վերականգնվել։ Ըստ բնակիչների, ում որ հարցնում եմ այս ընթացքում, որոշակի պրոցեսներ փորձում են անել և այլն, կարելի ասել նաև խաղաղապահների կողմից են միջոցներ ձեռնարկվում, բայց որևէ կիրառական արդյունք մինչ այս պահը չկա։ Եվ այստեղ հարց է առաջանում, որ եթե այսքան օր այս վիճակն է Արցախում և Հայաստանի իշխանությունները որևէ միջոց չեն ձեռնարկում, այստեղ առնվազն կարելի է անհանգստանալ։ Իհարկե կարելի ասել, որ շատ ավելի լուրջ հարցերի դեպքում էլ համանման պատկերն է եղել, բայց սա ուղղակի իմ կարծիքով շատ ավելի պարզ հարց է, որը չէր կարող ունենալ նման տևողություն։ Այսինքն նորից եմ ուզում սա շեշտել, մենք խոսում ենք 21-րդ դարի մասին, մենք խոսում ենք 100 հազարավոր բնակչության մասին, և նման պայմաններում, երբ նման տարական խնդիրը չի լուծվում, սա իսկապես աբսուրդ է։ Մենք խոսում ենք մարդկանց հիմնարար իրավունքների ծայրահեղ կերպով ոտնարման մասին։ Չեմ կարող այս պահին նաև այդ համեմատականը չանել, որովհետև գիտեք շատ ավելի նվազ բնույթ ունեցող հարցերի դեպքում մենք տեսնում ենք, թե ինչպիսի արձագանքներ նույն լինում է միջազգային հանրության կողմից, տարբեր երկրների և այլն։ Եթե մենք խոսում ենք ժողովրդավարության մասին, ժողովրդավարությունը իրենից ենթադրում է, որ չի կարող լինել մի իրավիճակ, որ մի երկրում, անկախ նրանից, թե կարգավիճակը ինչպես է ընկալվում այլ երկրների կողմից, բայց փաստը այն է, որ Արցախի հանրապետությունը գոյություն ունի, ունի բոլոր պետական ինստիտուտները, ունի պետականությանը բնորոշ բոլոր հատկանիշները, ու այդ պայմաններում ունենալ նման վիճակ և դրա վերաբերյալ չլինի լուծում, երբ օրինակ հենց շոշում կարող եմ ասել, մենք հյուրընկալվեցինք շատ, կարելի ասել, ջերմ, բարի հյուրընկալ մարդկանց տանը, որտեղ կա 1.5 տարեկան երեխա, ով ծնվել է 2020 թվականի հոկտեմբեր ամսին, ում անունը ի դեպ Արևիկ է, և դուք պարզապես պետք է պատկերացնեք, թե ինչ վիճակ է լինում տանը, երբ ջերուցում չկա։ Մեր սերունդը իհարկե մութ ու ցուրտը տեսած սերունդ է, մեր ավակ սերունդը շատ ավելի բարդ պայմաններ տեսած սերունդ է, բայց նորից եմ ասում, բոլորս էլ որոշակի ապրելակերպի ենք սովորում, երբ իսկապես չենք պատկերացնում, որ մանկահասակ երեխան պետք է լինի նման ցուրտ պայմաններում, երբ տաք ջուրը լինի խնդիր, իսկապես սա է իրավիճակը, սա է իրականությունը, թե Ստեփանակերտում, թե Շոշում, մենք նաև այլ տեղերում էլ կլինենք այսօր, բայց ինչևէ, սա է փաստը։ Ես ուզում եմ մի բան ասել, կարելի է մշտապես խոսել տարբեր, չգիտեմ, ձևակերպումներով խաղաղության մասին, բայց խաղաղությունը չի լինում այնպես, որ օրեր շարունակ մարդիկ տարական գազի խնդիր ունենան, այդպես չի լինում, դա նորմալ չէ, չի կարող նորմալ լինել, և ես կարծում եմ առաջինը, որը պետք է տեղի ունենար, որտեղ նորից եմ ասում, մարտի 8-ից է այս իրավիճակը Արցախում, դա երևի թե Հայաստանի իշխանությունների պատշաճ արձագանքը պետք է լիներ, իհարկե նաև միջազգային հանրության, այստեղ դա էլ պետք է նշեմ, չեմ կարող չնշել, բայց մյուս կողմից Հայաստանի իշխանությունները պետք է լինեն առաջին պահանջատերը, որ ժոպե շուտ այս խնդիրը լուծվի, ժոպե շուտ, բայց ինչպես տեսնում եք, այստեղ ոչ թե ժոպե շուտ, այլ օրեր շարունակ այս իրավիճակը շարունակվում է։
Ես հույս ունեմ, որ նաև այսպիսի ձևաչափով հարցի իրավիճակի բարձրաձայնումը ինչ-որ մի, այսպես ասած, տրիգեր կհանդիսանա այս հարցի վերաբերյալ։ Իսկապես այդ հույսը ունեմ։ Հուսանք, որ այս իրավիճակը երկար չի տևի, որտև արդեն այն շատ երկար է տևել։ Ես ընթացքում եւս որոշակի տեղեկություններ կտրամադրեմ, հուսով եմ այսքանով որոշակի պատկեր ներկայացրեցի, որտեղ գտնվելով Երևանում հաճախ ամբողջությամբ չենք պատկերացնում ինչ է կատարվում։ Ես գիտեմ, ինչքան շատ մեր հայրենակիցներից շատ սրտացավ եւ մտահոգված են այն իրավիճակով, որ տիրում է Արցախում, բայց ես ուզեցա նաեւ հենց տեղում լինելով իրավիճակը տեսնել։ Իսկ տեղում տեսնելով իրավիճակը իսկապես հումանիտար աղետ է, ուրիշ բնութագրում չեմ կարող տալ։ Իհարկե նաեւ չեմ կարող չասել, որ մեր քույրերը եւ եղբայրները Արցախում չափազանց իրենց կամքը ամուր են պահում, ուժեղ են, այստեղ երկրորդ կարծիք չկա, բայց ինչևէ այս հանգամանքը չի կարող չբարձրաձայնել, որովհետեւ մարդկայնորեն չես կարողանում անցնել սա։ Այսինքն, ամփոփելով խոսքս, ուզում եմ ասել, մենք լինելով չափազանց տաղանդավոր ազգ, ունենալով ներքին խիզախություն, սա փաստ է, ինչքան էլ դա ընկճող, ընկրկող հանգամանքներ են լինեն, բայց հայ ազգը ուժեղ, ամուր, կանգուն ազգ է։ Հիմա ուզում եմ հասկանամ, հայ ազգը պետք է 21-րդ դարում լինի այնպիսի իրավիճակում, որ գազի խողովակի հարցը չկարողանա լուծել օրեր շարունակ, եւ այդ պայմաններում խոսի անվտանգության ու խաղաղության մասին, կներեք, կարծում եմ այստեղ իսկապես սթափվել է պետք, իսկապես։ Եվ առիթից օգտվելով նաև ընկերներիցս տեսնում եմ, որ մարդիկ այդ հանգամանքն են նշում միջազգային բոլոր հնարավոր հարթակներին, վստահեցնում եմ, որ նաև այս ուղերձնել կամ տեսանյութը նաև իրենց համար էլ է հասանելի լինելու, շատ հստակ եմ ուզում ասել, լինի դա Եվրոպայի միությունը, Եվրոպայի միության դեսպանը Հայաստանի Հանրապետությունում եւ այլն, թող իրենք բոլորը մի հատ հարց տան իրենց, արդյոք իրենք գիտեն այս տարածաշրջանում մեկ այլ դեպք, որ մարտի 8-ից մինչ օրս գազ չլինի առհասարակ։ Հոսանքն է լինի այնպիսի իրավիճակում, այնպիսի ծանրաբեռնված աշխատանքի, որ չլինի 24 ժամ։ Եվ սա 21-րդ դարն է, սա 2022 թվականն է։ Շնորհակալություն, օրվա ընթացքում դեռ նորից կապի մեջ կլինեմ, հուսով եմ տեսանյութը այնպիսին եղավ, որ կապը պատշաճ էր։ Շնորհակալություն, կապի մեջ։